Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Ես արդեն բետոնը տեղադրեցին, բետոնի ապահով սյունը։ Հիմա մասնագետներով պիտի գան, որ արագիլի բունը զգուշությամբ այն արագիլը տեղափոխեն սյան վրա, որ արագիլի բունն էլ չտուժի, էլի։ Պետք է բունն էլ զգուշությամբ տեղափոխեն, չէ՞։ Հա։ Դե կարող է լուծվի ավելի այն անվտանգ կլինի էլի արդեն։ Ելույթները շատ ենք հարգում։ Անվտանգ կլինի էլի։ Շատ հարգում։ Դե մենք ուրախանում ենք։ Հեսա, էսի լուծվավ, այնա արագիլներիս էլ։ 5 տարի է, 5 տարուց ավել է բողոքում ենք, բողոքում ենք, արա, գնգնին երեխա է, Աստված չանի։ Դե հենա դիմեցիք, հեցի ժամանակավոր կառավարիչին փոխանցեցինք ձեր խնդրանքը։ Հա, բայց դիմումով բառացիորեն ենք ներկայացրել, արա, տղեկ ջան, խնդրում ենք, արա, ընտանիքը ինչի տենանք, ախպեր, վատ բան տենանք, հենգել ա մահացել ա, ես իմ Էսի որոնք սա գազի խողովակներ են տան տանիքը։ Դրան, ասենք ընտանիքը, կամ փոքր երեխեք են, տնից Խաղում են, վազում են, բան են անում։ Այդ մեն տուն են էդը, այդ տան ընթացքում այդ ժամանակաշրջանում, որ ասենք ընկավ լարը, Լարը չէ, սյունը կարող է, նա այդ փտած է լրիվ։ Հա, լարերով սա տապալվելու է գետին։ Դուդուն փոցը լինելու է։ Իսկ այդ գրմփուն այդ պահին նոր պետք է ավտոմատ այնտեղից գցի։ Պաստանցիայից որ ավտոմատը գցի։ Բայց այդ ընթացքում Էսի այսօր չէ տեղադրեցին։ Հա, առավոտ։ Լավ է։ Բերել եմ, էս կողմ եմ դնել, տղեկ ասի, էսյան է դրեք, խմողները շատ են։ Գան ավտոյով, չէ՞։ Հեսա տեսեք, էսի լրիվ փտած է, է։ Էսի ամեն պահ հենա։ Ան, հեսա։ Լրիվ փտել է։ Կարևորը ձեր սրտով եղավ արդեն։ Պրծանք, էլի փորձանքից պրծանք։ Չէ, օրինակ փորձանք կնետանք, կայնանք, դիակի գլխին լացենք, ցավենք։ Հա, ճիշտ է։ Հա, բախի, հենա որ կա, բարև։ Որ կա հնարավորություն, թող շուտ անեն։ Այն արեցին էլի։ Հեսա փոխել են, էլի չի։ Որ արեն, հա։ Բայց քանի տարի, 5 տարուց ավել է բողոքում են։ Կարևորը հիմա կա։ Հա, հիմա ունենք արդեն, ուրախացանք։ Շատ Ապրիլի 27-ն է, գտնվում ենք Արարատի մարզի Մասիս խոշորացված համայնքի Ջրահովիտ բնակավայրում, որտեղից մի քանի օր առաջ բնակիչների, մեծ թվով բնակիչների խնդրանքն ենք փոխանցել Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանին, որպեսզի հեծը վերջապես դեռ սովետական տարիներին տեսնում եք, կիսա ամեն պահի տապալման եզրին կանգնած, փտած, վտանգավոր էլեկտրասյունը փոխարինվի նորով։ Հրապարակումից կարճ ժամանակ անց, իմ տեղեկություններով, Ռոմանոս Պետրոսյանի կարգադրությամբ հեծի Արարատի մարզի աշխատակիցները, այդ թվում նաև համագործակցելով շրջակա միջավայրի նախարարության պատասխանատուների հետ, որոշեցին, որ այս փտած էլեկտրասյունը պիտի օր առաջ հեռացվի, ապամոնտաժվի։ Այսօր արդեն ապրիլի 27-ն է, տեսնում եք նոր, ավելի ապահով, ավելի դիմացկուն էլեկտրասյունը, բետոն էլեկտրասյունն արդեն տեղադրվել է։ Առաջիկայում արդեն մասնագետների հետ հեծի Արարատի մարզի աշխատակիցները ժամանելու են, որպեսզի տեսնում եք վերևում արագիլի բունն է, որպեսզի այն անզգուշությամբ առանց վնասելու տեղափոխեն բետոնե սյան գագաթին։ Հիմա Հիմա ավելի ապահով եք, չէ՞ արդեն։ Այո, այո, այո։ Քանի տարի ասում ա դիմում ենք, դա նույնիսկ 20-30 տարի ա դիմել ենք։ Հա դիմում ենք։ Հա դիմել ենք, հա բողոքը գրել այս մեր հարևան Բաղդասարը։ Մենակ հարևանը, գյուղի բնակիչները։ Բնակիչները լրիվով, լրիվով ինչքան լավ է, կատարվավ, շնորհակալ ենք արդեն։ Դե կարևորը, կարևորը, որտեվ ասում մի հատ քամեր լինում, էսի ուր որ է, պիտի տապալվի։ Լարերն ա պահում։ Լարերն ա պահում։ Հա։ Դա նստել է գազի գազամուղի վրա։ Հա, կարող որ շուռ գար, հաստատ գազի խողովակներն էլ կվնասի։ Հա, կտրակեր, մի բան կներ, կընկնենք փորձանքի մեջ։ Այն որ ասում է լավ է ուշ, քան երբեք։ Հիմա դա է։ Կարևորը հա։ Հիմա տեսնում եք, բնակիչները իրենց շնորհակալություն են հայտնում ՀԵՑ-ին, Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը, ժամանակավոր կառավարչին, Արարատի մարզի ՀԵՑ-ի էլեկտրոցանցի աշխատակից։ Այսօր չէ, այսօր բերեցին եւ մի ժամ առաջ։ Մի ժամ առաջ։ Հիմա հեսա արագիլի բունն էլ անվտանգ որ տեղափոխեն, հետո իմ տեղեկություններով նաև փոխվելու է լարերը, որովհետև լիքը էլեկտրական լարեր կա, որ հիմա անցնում այս վարով, կարելի ասել, այն որ ասում է ժողովուրդ, ասում է արդեն կնճռոտվել են։ Դրանք մի թեթև քամի ա լինում, հոսանքը անջատվում է ու դրա պատճառը էլեկտրալարերի արդեն դարն ապրած էլեկտրալարերն են։ Դրանք էլ փոխվելու են նոր էլեկտրական լարերով։ Այնպես որ հերթական անգամ, հերթական անգամ, այս անգամ Արարատի մարզում, դե գիտեք, Երևանում, Վայոց Ձորի, Կոտայքի մարզերում նմանատիպ լիքը վտանգավոր մահաբեր էլեկտրասյուներ կան, բոլորը փոխվել է ՀԵՑ-ի կառավարիչի հանձնարարականով, հիմա արդեն այստեղ է։ Արագիլներն էլ արդեն, որովհետև եթե շուռ տար, արագիլի բունն էլ էր էլի վնասվելու։ Արագիլի բնով, այդ տնով, ջերմոցները լրիվ ջերմոցով ավիրել։ Պաժառ կընկներ վառվել։ Ինքը իրոք վտանգավոր է, էլի։ Հիմի։ Հեսա որ արդեն մասնագետներով գան բունն էլ տեղափոխեն։ Հե՞։ Ողջույն, ողջույն։ Ոնց ես, եղբայր։ Ոչ, դուք լավ լինեք։ Լարերը փոխեն, էդ էլ հանեն արդեն։ Բետոնի սյունը ապահով է, էլի։ Մի հատ էլ այն կողմը դա է։ Այն կողմը որտեղ է։ Տեսեք արագիլը։ Բարի արագիլ։ Բարով արագիլ, բախտի արագիլ։ Իններորդ փողոցն է։ Ձվադրման շրջանն է, չէ՞ հիմա։ Այո, թուղթ են նստում։ Թուղթ են նստում, հա։ Թուղթ են նստում, սա։ Թուղթ են նստում։ Այսի վերջի ծակերը կլինեն։ Նստել է, ինքը կանգնել է։ Հա, էնի նստած, այնա, էնի թուղթ է նստած։ Այնա, էնի թուղթ է նստած, էն էլ ախրանիկն է, այնա։ Չէ՞։ Կեր ա բերում, հա։ Չէ, շնորհակալություն։ Всё, պրծաք, ժողովուրդ ջան, այս խնդիրը լուծվեց կարևորը։ Շատ արագ լուծվեց։